Մարտի 8-ի քո այս տոնին, իմ լավ մայրիկ, նայիր մի տես, իմ աճեցրած ծաղիկներից այս գեղեցիկ վարդերը քեզ։ Ինչպես յուրաքանչյուր կին, ես նույնպես շատ եմ սիրում մարտի 8-ը և շատ սպասում եմ այդ օրվան։ Մարտի 8-ը նշում ենք կոլեկտիվում, շատ լավ անցնում, շատ ուրախ ենք։ Կինը ուշադրության կարիք ունի միշտ, ամբողջ տարվա ընթացքում։ Օրը 24 ժամ։ Մեկը էլի քիչ է։ Կանանց համար դա մի օր տոն որպես կարելի ամբողջացնել մի ամբողջ կյանք, որովհետև ուշադրություն, քնքշանք, սեր, ժպիտ ստանում են մեր կանայք, մայրերը, մեր աղջիկները, մենք ինքներս ստանում ենք այդ ուշադրությունը մեր աշխատանքային ընկերներից, մեր ղեկավար անձանց կողմից։ Ծաղիկներ սիրում եմ, բայց իմ աղջիկները, քանի որ գիտեն ես արվեստ երաժշտություն եմ սիրում, միշտ ինձ թատրոն են տանում, համերգի։ Համերգ են տանում։ Ես սիրում եմ մարտի 8-ի նվերներ, հատկապես իմ հարազատներից, իմ երեխաներից, իմ թոռնիկներից։ Հասմիկը իմ գործընկերուհին շատ սիրված, հարգված մեր կողմից, երկրորդն էր, ինքը երեք որդիների մայր է, տան միակ ծաղիկն է եղել մինչև հարսների գալը, հիմա ամենագլխավոր ծաղիկն է որդիների և ամուսնու կողմից։ Դե ուրեմն ինչքան էլ փորձենք գեղեցիկ վարդեր ու ծաղիկներ աճեցնենք, միևնույն է, մեր ամենագեղեցիկ ունեցած վարդերն ու ծաղիկները մեր քույրերն են, մեր մայրերը, մեր կանայք։ Դրա համար շնորհավորում եմ բոլորի մարտի 8-ը, ցանկանում երջանկություն և ամենայն բարիքներ։ Ջերմոցաթանգարանայինի կանայք քաղաքի ամենագեղեցիկ ծաղիկներն ու վարդերն են։ Շնորհակալ եմ։